Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան երեք հայտարարություն է տարածել, որտեղ նշված է, որ մարտի 26-ին հանրապետական մարզադաշտում ժամը 19-ին տեղի կունենա Եվրո 2012 Հայաստան-Ռուսաստան ազգային հավաքականների ընտրական հանդիպումը։ Տոմսերի վաճառքը սկսվել է մարտի 7-ից հանրապետական մարզադաշտի հարևանությամբ գտնվող տոմսարկղերում։ Մեկ անձին տրվելու է ոչ ավելի քան 4 տոմս։ Տոմսերը գնելու ժամանակ անձնագրի առկայությունը պարտադիր է, նշված է ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնական հաղորդագրության մեջ։ Սա աննախադեպ կարգ է, եւ անգամ Հայաստան-Թուրքիա խաղի ժամանակ ֆեդերացիան սահմանափակումներ չէր նախատեսել։ Ինչն է խնդիրը, որ Ռուսաստանի հետ խաղին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան պատրաստվում է հատուկ պայմաններով։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ռուս երկրպագունները համարվում են աշխարհում ամենաանկարգապահ երկրպագուներից, այս աննախադեպ միջոցառումները կարծում եմ տեղին են։ Ես ինքս եմ առաջարկներ ներկայացնել տոմսերի վաճառքի հետ կապված։ Ուղղակի միտքը այն է, որպեսզի ռուս և հայ երկրպագունները համատեղ չնստեն, որովհետև դա կարող է բերել ծեծկրտուքի խաղի ժամանակ անվերահսկելի իրավիճակի։ Անձնագրերով տոմսերի վաճառքը միտք ունի ընդամենը սահմանափակել ռուս երկրպագունների մուտքը հանրապետական մարզադաշտ։ Որքանով տեղյակ եմ, մուտքն էլ պիտի սահմանափակվի, այսինքն մուտքն էլ պիտի լինի անձնագրերով մարզադաշտ մուտքը։ Եվ սա, կարծում եմ, տեղին է, հաշվի առնելով տոմսերի գինը, ռուսների համար բավականին էժան, կարող է ստացվել մի տարբերակ, որ Հայաստանում ավելի շատ ռուս երկրպագուներ կլինեին մարզադաշտում, քան հայ։ Տարօրինակ է մի քիչ, որովհետև առաջ անգամ ասենց դեպք, տարօրինակ է։ Չէ, նորմալ է։ Հա, բայց առաջին անգամ է։ Առաջին անգամ, որտեղ Ռուսաստանից շատ մարդու եկա, որ չծախեն դրանց վրա։ Հա։ Իսկ մեկ միայն հայերը լինեն, հա, դաշտում։ Բա ոնց։ Իսկ եթե այլ երկրի քաղաքացիներ ցանկանան տոմս գնել։ Ուրիշ գնաս, կա հայերի համար չի մնացել, մնաց դրսի մարդկանց համար մնա։ Համեմատած մյուս խաղերին կամ ավելի շատ են, քան անցյալ խաղերին։ Իսկ եթե մարդը Հայաստանի քաղաքացի է, բայց հայ չէ, նրան տոմս տացեք, թե չեք տալու։ Դեռ տենց բան չի պատահել, որ իմանա։ Ճիշտն ասած, տենց մարդ չի մոտիկացել մեզ։ Եթե մոտիկանան գտա։ Եթե ռուս լինի, ճիշտն ասած, երևի չտա։ Այս խաղը ընդ էս մեծ նշանակություն ունեցող խաղ է, որ Ռուսաստանից հոսք է լինելու, ես գիտեմ։ Մոտ 2500 մարդ է գալու ռուսների։ Անկան Վրաստանից ներկայացրել են հայտ, որ մոտ 700 տոմս պահեն իրանց համար, թե զարմանալիա։ Այդքան ինչա զարմանալի։ Վրացիները, վրացա հայերը ընդեղի։ Հայերը ուզում են, որ գան նայեն խաղը։ Իր կարծիքով ինչու են այս անգամ անձնագրով վաճառում։ Երևի պատանի հասակից տոմս են կառնում թատրոնների, օպերաների, ֆուտբոլների, առաջի դեպքն է, որ վարորդական իրավունք առաջարկեցինք, ասացին չի անպայման պասպորտ։ Գնացել ենք 3 հատ անձնագիր ենք բերել, որ մեր քանակը ապահովենք։ Իսկ ինչով եք բացատրում այդ նոր կարգը։ Մեր համար էլ է էսի անակնկալ։ Հետո անվտանգություն են ասում, ինչ որ ապահովելու համար։ Բայց կա սրա մեջ անվտանգություն, չգիտեմ։ Չգիտենք եթե արդեն։ Անիմաստ է համարում այդ անձնագիրը։ Դե հա էլի, բայց այսքան տարի դա բան չի եղել, էլի հիմա։ Այսպես քաշքը շուկա մեր համար։ Ես վստահ եմ, որ մեր հավաքականը չի պարտվի ռուսներին։ 3-0։ 3-0 հայերը կհաղթեն։ Ինձ թվում է ոչ ոք է ավարտվելու խաղը, եթե ես։ Դե հաղթանա կանպայման, թեկուզ 1-0։ Շատ դժվար է այդ խաղի ժամանակ գերեզա։ Մենք ոնց որ ասած եկել ենք բաժերշկան ենք։ Մեր թիմի համար երկրպագելու շատ է։